իրավական շաբաթ։ Բարձրաստիճան Պաշտոնյաններն իրենց գույքի և եկամուտների վերաբերյալ հավաստի տեղեկություններ չներկայացնելու դեպքում կարող են պատասխանատվության ենթարկվել։ Ինչ կտապօրինի հարստացման քրեականությունը կոռուպցիայի նվազման տեսանկյունից մասնագետները կարևոր փոփոխությունների մասին։ Շուրջ 3 տարի է հանրային ծառայության մասին օրենքով բարձրաստիճան պաշտոնատար անձինք պարտավորված են ամեն տարի հայտարարագիր ներկայացնել իրենց գույքի և եկամուտների վերաբերյալ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում նախատեսվող փոփոխությունների նախագծում սանկցիաներ են սահմանվել օրենքը չհարգելու և հայտարարագրերը պատշաճ կերպով չներկայացնելու դեպքում։ Ներկայումս քիչ են դեպքերը, երբ հայտարարագրերը թերի են լրացված լինում, ներկայացվում են ուշացումով կամ առհասարակ չեն ներկայացվում, սակայն չկան իրավական լծակներ այս անձանց վարքագծի վրա ազդելու համար։ Այս ժամանակահատվածում եղել են դեպքեր, այդ մասին նաև Էթիկայի հանձնաժողովի պաշտոնական կայքն է վկայում, որ անթատ հիշեցվում է վերջնաժամկետի մասին։ Նրանք պարտավոր են ամեն տարի միջև ապրիլ 15-ը նախորդ տարվա համար ներկայացնել հայտարարագրերը, բայց ժամկետը անցնելուց հետո տեսնում ենք դեպքեր, երբ որ Պաշտոնյան չի ներկայացնում հայտարարագիր, և նաև լիազոր մարմինը, Էթիկայի հանձնաժողովը, չունի որևէ իրավական լծակ ազդելու նրանց վարքագծի վրա, որպեսզի նրանք բարեխղճորեն կատարեն իրենց պահանջները, օրենքի պահանջները։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի անդամ փաստաբան Սյուզաննա Սողոմոնյանն էլ նշում է, որ լիազոր մարմնի իրավական լծակներ չունենալը լուրջ խնդիր է։ 2012 թվականին, երբ ստեղծվեց բարձրաստիճան պաշտոնատար անձանց Էթիկայի հանձնաժողովը, մեր հիմնական առաջարկություններից մեկը վերաբերում էր նրան, որ այդ մարմնին պետք է օժտել բարձրաստիճան պաշտոնատար անձանց պատասխանության ենթարկելու իրավասությամբ։ Հակառակ դեպքում չունենալով նման իրավասություն, հանձնաժողովը չէր կարող գործել արդյունավետ։ Հերիկնաս Տիգրանյանը նշում է, որ առանձնապես կողմ չէ պատիժների ինստիտուտին, սակայն կան դեպքեր, որ անհրաժեշտ դրանց առկայությունը իրավիճակի փոփոխության համար։ Եթե Պաշտոնյան կարող է արհամարել օրենքը չներկայացնել հայտարարագիր կամ կեղծ տվյալներով ներկայացնել հայտարարագիր և որևէ դրա դեմ չկա հակառակ գործողություն, այս դեպքում անպատժելիության մթնոլորտը բնականաբար պիտի շարունակվի։ Սյուզաննա Սողոմոնյանը օրենսդրական այս նախաձեռնությունը դրական է համարում, սակայն կան վերապահումներ։ Այս տեսանկյունից կարևորում ենք այն փոփոխությունները, որ նախատեսում է իրականացնել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում և հանրային ծառայության մասին օրենքում։ Մյուս կողմից, թե ինչքանով են արդյունավետ այդ փոփոխությունները, ցույց կտա ժամանակը, քանի որ ցանոթանալով օրենսդրական բարեփոխումների փաթեթին, տեսնում ենք, որ վարչական պատասխանատվությունը սահմանափակվում է միայն տուգանքների կիրառմամբ, իսկ դրանից դեռևս մեծ արդյունքներ չեն ակնկալվում։ Հերիկնաս Տիգրանյանը բացի տուգանքները կարևոր է համարում հասարակական պարսավանքը։ Պաշտոնյան պետք է հասկանա, որ օրենքը չհարգելու դեպքում նրա հեղինակությունն ու վարկանիշը կարող են տուժել։ Եթե Պաշտոնյան հստակ գիտակցի, որ մեկ անգամ տուգանքի ենթարկվելով ինքն այլևս պարսավում է հանրության կողմից, իր հեղինակությունը վարկանիշը դրանից ընկնում է, և դա կարող է կասկածի տակ դնել իր պաշտոնավարման նպատակահարմարության հարցը, մենք ավելի օրինավոր պաշտոնավարումներ կունենան։ Մասնագետները նշում են, որ նախագծում կան նաև ձևակերպումներ, որոնց հետ համաձայն չէ, մասնավորապես հայտարարագրերում վրիպակների և տեխնիկական սխալների առկայության դեպքում նույն սանկցիաներն են նախատեսված, ինչ կեղծ տվյալներ ներկայացնելու դեպքում։ Կոռուպցիայի մակարդակը նվազել է այն երկրներին, որտեղ ապօրինի հարստացումը քրեականացվել է։ Այս մասին է ՎԿ-ի վիճակագրությունը։ Պակիստանում ապօրինի հարստացման 280 դեպք է գրանցվել ուրեմն, որոնցից 127-ը բավարարվել են, որը կազմում է 62.25%։ Նմանատիպ ուրեմն իրավիճակ է Հոնկոնգում։ Հոնկոնգում մեղադրանքում են ավարտվել 62.25% ներկայացվածներից, բացի դրանից կարող ենք նշել, որ ոչ երկրներ, որոնք Հայաստանի պես չեն ուրեմն ապօրինի հարստացումը քրեականացել, օրինակ Ռուսաստանը, սակայն քրեականացել են մի շարք այլ կոնվենցիայի դրույթներ, ինչպես են կաշառք տալը, կաշառք վերցնելը, յուրացնելը։ Այս բոլոր իրավախախտումները քրեականացնելուց հետո միևնույնն է, թե Ռուսաստանում, թե Հայաստանում մնացել է կոռուպցիայի մակարդակը բավականին բարձր։ Քրեական օրենսգրքի նախագծի շրջանառված տարբերակում ընդգրկվել է 410 հոդվածը, որը սահմանում է ապօրինի հարստանալը։ Ըստ նախնական տարբերակի ապօրինի հարստանալը պաշտոնատար անձի եկամտի կամ գույքի չափի էական աճը կամ պաշտոնատար անձի կողմից էական ծախսերի կատարումը, որը չի հիմնավորվում նրա իրավաչափ եկամտով, պատժվում է ազատազրկմամբ 5-ից 10 տարի ժամկետով։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց համար նախատեսվում է առավել խիստ պատիժ 6-ից 12 տարի։ Քրեական նոր օրենսգրքի նախագծի համահեղինակ
քաղաքապետ Աննա Մարկարյանը երկու հիմնական խնդիր է տեսնում։ Առաջին, ով պետք է հիմնավորի ապօրինի հարստացման արկայությունը։ Երկրներ կան ընտրել են այն տարբերակը, որ պետք է անձը ինքը հիմնավորի, որ իր եկամուտները իրավաչափ են, երկրներ կան գնացել են այդ ճանապարհով, բայց կարծում եմ այստեղ անվտանգության կանխարգացի խնդիր կարող են ունենալ։ Հետևաբար պետք է պետությունը հիմնավորի, որ նրա եկամուտները իրավաչափ չեն։ Այն մոդելը, ինչ որ մենք ենք նախընտրում, մասնավորապես պաշտոնատար անձի կողմից նրա գույքի հետ կապված, երբ գույքը զգալիորեն աճում է կամ ծախսել են այնպիսին, որ չեն համտեսխանում նրա եկամտին, այսինքն հնարավոր չի դաապացուցել, պետք է պատասխանատվության ենթարկվի, բայց պետությունը պետք է դաապացուցի։ Երկրորդը, ում ընտրել որպես սուբյեկտ, սահմանափակվել միայն պաշտոնատար անձով, թե նրա հետ փոխկապակցված անձանցով, այսինքն ընտանիքի անդամներով։ Այս պայդրությամբ աշխատանքային խումբը նպատակահարմար է գտնում առաջին տարբերակը։ Ինքը բավականի խնդրահարույց հոդված է լինելու, նաև դժվարապատցողական տեսակետից, իհարկե առաջարկներ կան, որ նույն հոդվածի հետ կապված, որ գուցե ճիշտ կլինի սուբյեկտների շրջանական դնայնել, նպատակահարմար, եթե ճիշտ չլինի բոլորը անձանց վերաբերյալ, քրեական պատասխանատվության սահմանում, այլ առավել նպատակահարմար է հենց պաշտոնատար անձանց շրջանակով սահմանափակումը։ Ի դեպ, Տիկին Մարկյանը նշեց, որ նոր նախագծով վերանայվում է նաև պաշտոնատար անձ հասկացությունը, որն իր մեջ ներառելու է նաև հանրային ծառայողներին։ Ըստ Մարիամ Զդոյանի, հարկավոր է ապօրինի հարստացման դրույթը տարածել ցանկացած անձի գույքի վրա, ով փաստացի տնօրինում է այն կամ ումի պահ է դրված դրամական միջոցները։ Բացի այդ, նպատակահարմար կլիներ նաև փոփոխությունը կատարել և նախատեսել, որ ոչ միայն կգործի այդ իրավախախտումը պաշտոնում գտնվելու ժամանակ ձեռքբերված գույքի վրա, այլ նաև ցանկալի կլինի օրինակ գույքը ձեռքբերել, օրինակ պաշտոնից դուրս գալուց հետո 5 տարվա ընթացքում։ Ավելենք նաև, որ ապօրինի հարստացման քրեականացման վերաբերյալ հոդվածը դեռ կարող է փոփոխման ենթարկվել, թե երբ կունենանք քրեական օրենսգրքի նախագծի վերջնական տարբերակը, Աննա Մարկարյանը դժվարացավ պատասխանել։ Միայն կարծիք հայտնեց, որ աշխատանքները կամփոփվեն 2016 թվականի սկզբին։